Էլեկտրաէներգիայի թանկացում դրամ թանկացում 1 գիշերվա ընթացքում Վահնիկում սալիկները նորից ճաքել են Ձերոնց առաջ սալիկներն են հանել զոքանչ հավաքածու պետքա գնանք կերամա մարացից իտալական սալիկներ առնեին Իտալականը թանկ է Թանկ չի Թանկ է Թանկ չի Թանկ է Ասեցի թանկ չի Հայելի Թանկ չի Ու կարևորը իտալականն է Չէ կարևորը թանկ չի Կարևորը իտալականն է։ Թանկ չի։ Իտալական։ Թանկ չի։ Իտալական։ Թանկ չի։ Թանկ չի։ Իտալական։ Գերամո մարացի։ Իտալական սալիկներ հասանելի բոլորին։ Ընդմիջում է, ի՞նչ ենք ուտելու։ Ես խորոված եմ ուզում։ Ես այնքան սոված եմ, որ մի ամբողջ հավի գրիլ կուտեի։ Ես գրիլ իշխան ուտեի։ Հավի դոշ գրիլի մեջ։ Ես խորովածով բրդուճ։ Grill Express-ը հնարավորություն է ընձեռում նաև պատվիրել գրիլներ արտերկրից Հայաստան։ Դուք աշխատեք, իսկ մենք կրակենք համեղ ընդմիջում ձեզ համար։ Ճահնին վարիր, վարիր, ինչպես աղբյուր վարարիր, դու սիրտնի բորբոքրով, Չհամարցակվես տղուս զանգ տասան հանգստացնես։ Ետ կգա կգա, հասկացար։ Չեմ զանգի, հա, չեմ զանգի։ Հոգու ասելու չի։ Հեսա տես ոնց եմ զանգում Տիկոին։ Լուսնի, ես աշխատանքի եմ, շատ խառն եմ, կգամ երբ որ ավարտեմ աշխատանքս։ Լուսինե։ Ալո, համա։ Ալո, Ռայա։ Հա, չէ, Ռայա, ես չհասա։ Մինչև հասա արդեն գնացել էր։ Ջան, մեզ հետևում են, դու ճանաչում ես մեզ հետևից եկող մեքենայի։ Հա, ճանաչում եմ, բայց չկանգնեք։ Խնդրում եմ, հանկարծ չկանգնեք, արագ քշեք, ինչքան հնարավոր է, որ մեզ չհասնեն։ Այ քուր ջան, կարող գնանք գլուխներս ուտենք։ Չէ, չէ, տենց բան չի լինի, հանգիստ եղեք, մենակ խնդրում եմ, արագ քշեք։ Հալո։ Հալո, Էրիկ։ Հա, լինա ասա։ Էրիկ, խնդրում եմ, որ հաստի ասեմ կգաս այդ լեպիցից։ Էրիկ, ես չեմ ուզում նորից իրան ձերքը ընկնել, խնդրում եմ, Էրիկ, արի ինձ մերկի։ Ես տաքսիով եմ, հաստեն ասեմ, արի, խնդրում եմ, քեզ հարմար է, հիմա դու կգաս։ Հա, հա, լին ասա, ուր եմ գալու, ինչ է եղել։ Լավ, հասկացա, գալիս եմ։ Կշեք մեզ չէ հասնում, չի կանգնեք խնդրում։ Ես մարդ եմ զանգել, հես այն հետևից կգալ մի ամանստացի։ Համա, ես չեմ ուզում գնամ, ուզում եմ մնամ հայրոյի մոտ։ Հա, բալես, բայց էստեղ երկար մնալ չես կարող։ Դու կգնաս կարաճեց այնստուն, հետո մաման կգա քո հետևից, հա։
Ես քեզ կտանեմ, Ինգա ջան։ Մամա, չեմ ուզում ինքը տանի, ուզում եմ հայրոն տանեմ կամ դու։ Հա, բայց ես հիմա չեմ կարող տանել քեզ, նոր եմ եկել, հիմա դուրս գալ չեմ կարող, ոյ, ես ինչ դժվար ա։ Է, ի՞նչն է դժվար, ոչ մի դժվար բան էլ չկա, ես գրնամ երեխային տանել։ Միջալոց երեխան մեղք չունի, որ իր մայրը Դավաճանին մեկն է։ Հայրը ջան, խնդրում եմ էլի, մենակ ես անգամ, հետո էլ քեզ երբեք ոչ մի բան չեմ խնդրի։ Ինձ համար դժվար չէ երեխային տանելը, սառը, եւ հետո ես Ինգայի շատ կսիրեմ, ու դու չես կարնա ինձ արգելել, որ ես երեխային տեսնեմ, հասկացա՞ր։ Բայց նման բան հնարավոր չէ։ Ցայնդ կդրե, չեմ ուզում երեխայի մոտ ցայնս բարձրացնել, հասկացա՞ր։ Ու մի սկսի լավ կնոջ դեր խաղալ, իսկ դու Տիգրան արքա, ժամանակից շուտ քեզ սառայ ամուսին մի թագադրիր։ Քնանք Ինգա ջան։ Չէ, չկանգնեք։ Խնդրում եմ, մի լսեք, չկանգնեք, հանկարծ չկանգնեք։ Այքուր ջան, կգնանք գլոխներս կուտենք։ Չէ, ոչ մի բան չի լինի։ Ասում եմ, չկանգնեք, ինչ եք կանգնում։ Ինչի կանգնեցիք, ես ձեզ չասեցի, որ չկանգնեք։ Այքուր ջան, ես կինու երեխա ունեմ, ու չեմ ուզում գնա մեռնեմ, ավելի լավ ա դու էլ իշնես ու գնա սիրածը տղայի մոտ։ Այդ իմ սիրած տղան չինք ուզում այն սպանել, ինչի համար է կանգնել, կշի ազում է, կշի։ Վերցրա աղբ ես, ընկերույս է էլի, մի կշկրված ենք, դու հանգրս չվախենաս, դու արխային քո ճամփեն շարունակ։ Չէ, քշեք, մի թողեք, չէ, պահաստում եմ, թողեին, չես գիտեր, հեշտ ես մարսելու, հա։ Հիմա ես քո քթերից ո՞նց եմ բերել, այդ մարդ ես բերում վրես, ծեծել ես տալի, հա։ Հիմա ես քո քթերից ո՞նց եմ բերել, անցի առաջ։ Ի՞նչ ես դերասանություն անում, ընկի առաջ ասում եմ։ Ի՞նչ ասում, այդքան ալֆերիստ ես, հա դարը, ուզում ես փախնես, հա։ Ես պիտի միշտ դոզայի տակ պահեմ, դեսում ես, անցի առաջ։ Հիմա կհասնենք հիվանդանոց, ո՞նց եք, ես ուղակի չտեսա ձեզ։ Այ, դե ոչինչ, ես սովոր եմ, որ ինձ չեն տեսնում, չեն նկատում, հետ իմ դաժան ճակատագիրն ա, ինչ արած, մի կերպ պիտի դիմանամ։ Համբերեք, հիմա տեղ կհասնենք։ Այ, չէ, պետք չի ինձ հիվանդանոց տանել, այ, գլուխը, ուղթևս։ Ասում եք ոչ մի հիվանդանոց, բա որ միլիցիայություն դիմեք։ Վայ, ինչ եք ասում, կինը կնոջ վրա ինչ փողոք գրի։ Ավել լավ է, ես գնամ Ռայայիս մոտ, ոչ մի հիվանդանոց։ Լավ, լավ, հասցեն ասեք, ես ձեզ կտանեմ, միևնույն է, ես անհանգստանում եմ ձեզ համար։ Այ, փաստորեն պետք ա շուշուտ ավտոյի տակ ընկնեմ, որ իմ վրա ուշադրություն դարձնող լինի։ Այ, համ ավտոյով կֆրֆրամ, համ էլ մեկ էլ տեսար, վերջում փող տվեցին։ Հա, ընկերուհի ջան, ինչքան պետքա կտամ, միայն բողոք չգրեք, էլի վրաս։ Ինչ ես անում, արա։ Ո՞վ ես դու։ Դու ես, արա, որտե՞ից։ Դու ես, ինչ ես ուզում լինայի, արա։ Լսի, քեզ չպետք է ասեմ, ես ո՞վ եմ կամ ումից ինչ եմ ուզում։ Ճամփեց շարունակի, ես պիտի տանեմ սա։ Դու լինեի ոչ մի տեղ չես տանի։ Մին արագաց ու նստի մեքենան։ Շուշուտ արա։ Ոչ մի տեղ չի գա, չէ, այ նստի ավտոն։ Արես դանակովը, տես վախցնի, մանել ես խփի արա։ Այդ արի նստի ավտոն, թե չէ կփռես դրաստե։ Չես հասցնի, ոստիկանությունը արդեն գալիս է ստեղ։ Դա արդեն հասցրե զանգել եք, հա։
Լսի էսի վերջն է, մյուս անգամ ոչ մեկ ու ոչ մեկ չես չի պրկելու, լսում ես, կեզ էլ միտե կբրնսնեմ ու կթերիցըտ կբերեմ, սենց ես չես պրծնելու։ Ոչ խարի մեկը։ Մի ոնց ես։ Ասացիր, որ գնաց։ Ասացի, որ ոստիկանությունն է գալիս։ Բայց իրոք գալիս է։ Չէ, խափել եմ։ Գնացի։ Լուսին է։ Լուսինը ինչ ա եղել։ Բարևձեզ։ Դուք ով եք։ Ռայա, ոչ մի վատ բան չի եղել, մի անհանգստացի։ Ես չնկատեցի։ Ինչ է, Լուսինե, ինչ ես արել։ Ռայա, թեթև ավտովթար ա եղել, բայց դու մի անհանգստացի, ոչ մի վատ բան չի եղել։ Ոնց թե, ավտովթարի թեթևը ո՞րն ա, չեմ հասկանում, բժշկի գնացել եք։ Ես համառեցի, չհամաձայնեցի։ Անպայման պետք ա գնալ։ Ռայա, պետք չի հիվանդանոց գնալ։ Մի քիչ թե վսա ցավում, մի քիչ գլուխս, մի քիչ ոտքս, մի քիչ էլ մեջքս, բայց որ ցավազը կողտա սխմեմ կանցնի։ Բերեմ։ Լավ։ Այդ դեպքում ես ձեզ տամ հեռախոսը համարը եւ գումար բժշկի գնալու համար, լավ։ Ձեր հեռախոսը համարը տվեք, բայց գումար պետք չի։ Գումարը դրսում մի ծնողազուրկ երեխայի տվեք, ավելի շատ կուրախանում։ Իսկ ինձ երջանկություն ա պետք։ Չէ, ես համառում եմ։ Եկեք վերցրեք հեռախոսը համարը, լավ։ Խնդրում եմ, գնացեք։ Հեռախոսը համարը թող։ Այդ դեպքում եկեք այսպես պայմանավորվենք։ Ես հարսանյաց սրա ունեմ։ Ձեզ եւ ձեր բարեկամների համար միշտ այն բաց է։ Համեցեք, երբ ցանկանում եք։ Ամուսնանա, հարսի շո։ Մի անգամ ամուսնացինք, շատ մի կողին երկրորդն էր։ Բայց եթե ինձ անոտներից ինչ-որ մեկը որոշի այդ դժբախտ ճանապարհը բռներ, ես անպայման կուղարկեմ ձեզ մոտ։ Շատ լավ, ես էլ օգտակար կլինեմ։ Հաջողություն։ Դե հաջողություն, լավ մնացեք, առողջ եղեք և կզանգահարեք, լավ, հաջողություն։ Արխը մի քայլող փորձանք։ Այո, ես քայլող փորձանք չեմ, ես քայլող դժբախտություն եմ։ Հետո էլ կասես, Ռայա, կյանքում սերիալ չի լինում։ Ահ, իմ կյանքը քեզ վառ օրինակ։ Մենակ ես կարայի փողոցով հանգիստ իմ համար քայլեինք մի ավտոյի տակ։ Լուսինե, ավել մի հորինի։ Ավելի սարսափելի բաներ եմ պատահում կյանքում։ Վերցրու։ Դայլ։ Սա ոնց ա փախել։ Նոք դու էիր ստե պակաս։ Արդի,
աղջիկս։ Տանի սոկրա դու էլ ես հաստեղ։ Զոհերի թիվը շատանում է։ Ինչ բանն է ապրում։ Զարդեն արյան գետեր են փոսելու։ Անուշ, զգուշ։ Մել իմ ներկայությամբ չեմ աստի ոչ մեկիդ վրա։ Հիմա դուք բոլորը երջանիկ կլինեք առանց ինձ։ Իմ մասին էլ ոչինչ չեք իմանա։ Միայն քեզնից կուզեի ներողություն խնդրել Արփի։ Աղջիկս։ Չէ, մեծ հիմա չէ, հետո։ Երևի մի օր այդ օրը կգա։ Ես հանգիստ եմ քեզ համար, գիտեմ, որ իսկական մայրդ քեզ կփրկի։ Կյանքի գնով էլ լինի քեզ կփրկի այդ հանցագործի ձեռքից։ Ես հիմա այդ կանուշ չունեմ, որպեսզի նայեմ աչքի այդ մեջ։ Նա ֆիքսում է կյանքիդ կարևոր պահերը և դարձնում հասանելի քո ընկերներին։ Նա ուղղորդում է քեզ քո փնտրած վայրը և քո կապն է մտերիմներիդ հետ։ iOcean X8, քո սմարթֆոնը, Rich Electronics-ում։ Չէ, չէ, Սոկրատ, դու չպետք է մահանաս, խնդրում եմ, եղբայրս։ Չէ, չէ, ամբերությանցում է։ Ոնց հավիճակը բրիշկ, նա կապրի։ Առայժմ ոչինչ չեմ կարող ասել։ Իզուր հույսել չեմ ուզում տալ։ Միայն ասեմ, որ ինչ հարկավոր է, մենք արդեն արել ենք ու անում ենք։ Տեր եմ Աստված, Սոկրատ։ Նա շատ ուժեղ մարդ է,
պայքարում էր կյանքի համար, դա շատ լավ։ Իսկ ինչ որ բան կա, որ ես կարող եմ անել, բժիշկ, գուցե պետք է արյուն տալ։ Տիկին, ինչ հարկավոր է արդեն անում ենք ու կանենք, ես մնում եմ միայն սպասել։ Շնորհակալ եմ, ես շնորհակալ եմ ձեր ուշադրության համար, բժիշկ։ Ես իմ պարտ եմ կատարում։ Ես ինչ փակողը առաջ մեզ կանգնացրեց կյանքը, Սոկրատ։ Դու իմ եղբայրն ես եղել, բայց ատել ես ինձ ու մեր հորը։ Քո ատելությունը այնքան մեծ էր մեր հոր հանդեպ, քո հոր, որ դու ատում էիր նաև ինձ։ Ուրեմն ինչ ստիպեց քեզ, որ փրկես մեզ այդ հրեշ Լիլիի ձեռքից։ Սերը դրդեց քեզ, որ փրկես մեզ։ Դե ուրեմն, ընդունի իմ սերն ու ներողությունը, խնդրում եմ։ Ես մեր հոր փոխարինել եմ ներողություն, խնդրում եմ, Սոկրան։ Սոկրատ, Աստված վկա, ես միշտ հիրազել եմ, որ դու կողքիս լիներ։ Ես միշտ հույս ունեի, հույս էի փայփայում, որ կգա մի օր, որ դու կիմանաս ամեն ինչ ու ես ու դու կապրենք իսկական հարազատների նման։ Այդ ամեն ինչ շատ դուր եղավ։ Անուշ, իսկ Անուշը որտեղ է հիմա։ Ուզում ես Անուշի հետ խոսես։ Շատ լավ, ես հիմա կկանչեմ Անուշի, լավ։ Ես կկատարեմ քո վերջին կամքը, Սոնա, իմ սիրուն Սոնա։ Դիմացի, արևս, այս աղա համան ինչ կացնի, դու ուժեղ ես, ես կեզ նով շատ եմ պորտանում, ամեն ինչ արդեն անցալում է, մի քիչ էլ համբերի ու տոն կգնանք։ Բայց Լիլին ազատության մեջ է, Անուշ, ու մեզ բոլորիս վտանգ ասպար։ Պապ, ինչի չբռնեցին Լիլին, ինչին անորից փախավ։ Արդի, բալես, Լիլին կբռնեն, անպայման կբռնեն, կարևորը դու հիմա մեր հետ ես։ Եթե այդ մարդը մեզ չփրկեր, ես չեմ ուզում պատկերացնել, թե ինչ կլիներ մեր հետ, պա։ Իրոք, Սոկրատը հերոսությունը արել, ես անպայման պիտի շնորհակալություն հայտնեմ նրան, դու ինքդ էլ կհայտնես շնորհակալություն արևս։ Մի երկու օրից կգաք, վիրակապը կփոխենք, արդեն ամեն բան լավ կլինի։ Շնորհակալություն։ Ինձ թվում է, հիմա դուռը կբացվի ու Լիլին ներս կգա, ու այդ մղձը վանչնովից կսկսվի։ Չէ, Բալես, Արփի ջան, ես քեզ խոստանում եմ, Լիլին այլևս երբեք քեզ չի վնասի։ Բալես, Լիլին կբռնեն, ինքը ոչ քեզ, ոչ էլ ինչ-որ մեկին չի կարողանա ուղղակի վնասի։ Հա, Արփի ջան, ո՞նց ես,
Լավ եմ մա տատի։ Հանուշը պապան կողքիս են, ոնց կարող եմ պատ լինել։ Ամեն ինչ լավ կլինի, մենք կտեսնես։ Անուշ, գներես, Սոկրատն ուզում էր քեզ հետ խոսել։ Ինձ հետ? Բայց ասում էի, որ դեռ վատ է Սոկրատը։ Այդպես էլ կա։ Վտանգը դեռ չի անցել։ Անուշ, գնա մոտը, գնա տես ինչ է ուզում ասի։ Ես մի քիչ հետո կմոտենամ, որ շնորհակալություն հայտնեմ նրանից։ Լավ, կգնամ։ Բայց քո փոխարեն եմ շնորհակալություն կհայտնեմ։ Մեկա դու ինձանից չես փախնի, Լիլի։ Ոյ սատանի ծնունդ քեզ գետնի տակից է կգտնեն։ Դու Սոկրատի վրա կրակես ու սենց էժան մարսես, հա՞։ Չէ, չհավատաս։ Էման ասետ ուզում ես խոսել հետաս։ Մի վերկա Սոկրատ, քեզ չի կարելի։ Անուշ, ես ուզում եմ ասել։ Կասես, կասես, բայց հետո, հիմա դրա ժամանակը չի։ Հիմա պետք է հանգիստ լինես, որ շուտ ապաքինվես։ Ու ես շատ շնորհակալ եմ քեզնից արփիին փրկելու համար, Սոկրատ։ Անուշ, ես ժամանակ չունեմ, ես պետք է Սոնայի այս վերջի ցանկությունը կատարեմ։ Սոնայի։ Ես երեխա չեմ, ես գիտեմ, որ ինձ ինչ ժամանացել ապրելու։ Սոկրատ, ամեն ինչ լավ կլինի, դու կշարունակ ես ապրել, ուղղակի պետք է ուժեղ լինես ու պայքարես։ Ես քեզ պետք է ճշմարտությունն ասեմ, Անուշ։ Ինչ ճշմարտություն, Սոկրատ, ինչ իմացել ես խոսում։ Քո ու արփի։ Արփի։ Կասեմ, թե ինչ է եղել է նորը, են գիշերը, որ քո համար ճակատագրական եղավ Անուշը։ Անձագործը առևանգել էր Արփի Միրզոյանին։ Աստված իմ, Պապկենի աղջկան առևանգել են։ Ինչ է եղել, նա նա։ Ումսուս։ Թեպետ իրավապահ մարմինների ձեռնարկած միջոցառումների շնորհիվ աղջիկը կարողացել է փրկվել հանցագործի ձեռքից, բայց դեռևս չի հաջողվել ձերբակալել հանցագործին։ Այդ կինը իրականացրել է մի շարք հանցագործությունների և սպանություններ, իսկ փոխհրաձգության ժամանակ ծանր վիրավորվել են փաստաբան Մուրադյանը և քնիչ Պողոսյանը։ Ռասը, մամ, հեռախոսս ուրա։ Քեզ ինչ եղավ, նանա։ Մամ, չլսեցիր ինչ են ասում։ Հա, բայց ինչ պետք է լսեմ։ Մամ, Պապկենի աղջկան գողացել են։ Ռազիները շեֆը զանգեց կանչեց, չէ՞։ Հա, բայց Ռազն ու իր շեֆը Պապկենի աղջկա առևանգման հետ ի՞նչ կապ ունի։ Ամ չգիտեմ, բայց ես վատ բան ասկում։ Ալո, Ռազ։ Հա, ես եմ։ Արդեն օրինական տիկինը։ Ռազ, ես անհանգիստ եմ, որտեղ ես, երբ ես գալու։ Կարաս հարցեր այդ մեկ-մեկ տաս կյանքս։ Ռազ, ես անհանգիստ եմ քո համար։ Նոր լսեցի, որ Բաբկենի աղջկան են առևանգել, դու կարողա… Չէ, չի կարող։ Աղջիկ, ես քանի անգամ եմ ասել, քիթը չխոտես գործերիս մեջ։ Ռազ, բայց ես վախենում եմ քո համար։ Իմ համար ես վախենում, թե Բաբկեն չորի տանը լսել ես, խառնվել ես իրար։ Ռազ, խնդրում եմ քեզ, ավելորդ բաները մի խոսա, ես իմ երեխու հրամար եմ անհանգստանում։ Ահա, ապրես, դու միշտ երեխուս իր պապայի մասին անհանգստացի, գիտես, եթե երեխուս գլխից մի մաս պակասես, գլխով ես պատասխան տալու։ Աշխատի քիչ քիթդ խոթես գործերիս մեջ։ Որ ես մեռնեմ արխային, առաջինը դու կիմանաս։ Ռազ, դու անտաշի մեկն ես։ Լավ, նանա, հավեսը չունեմ, հենա ձենս լսեցիր, հանգստացար, մի երեք ժամ ինձ էլ չզանգես։ Ռազ։
Այսինքն սատանին էլ կա քեզ չի փրկելու, Լիլի։ Դու շատ թանկ ես վճարելու շեֆիս վրա կրակելու համար։ Բայց դենց ոնց կլինի։ Տիկո էլ մի երկարացրու, գնա տուն, ես մի քիչ հետո Արփիի ու Անուշի հետ կգամ տուն։ Դու գնա տուն ու Ազմիկին ասա, որ Արփիի հետ ամեն ինչ լավ է։ Լավ, շեֆ, ոնց ասես։ Աստված, չի կարող մտնել։ Դե, ճշմարտություն, Անուշ, ես եմ այդ մարդը, ես եմ Արփիի հայրը։ Չի էլ լինի ես օգրատ, Արփին երբեք չի իմանա, թե ով է իսկական հայրը։ Ես համաձայն եմ, Անուշ, պետք չի, որ Արփին իմանա, ես ուղղակի ուզում եմ, որ դուք, դու եվ Արփին երջանիկ ապրեք, դու դրան արժանի ես։ Հիմա եմ հասկանում, թե ինչի կյանքդ վտանգի ենթարկեցիր, որ մեզ փրկես։ Միակ երկն է, որպեսի քավ է իմ մեղքերը, ես պատրաստ է իմ կյանքը զոհաբերել ձեզ համար, իսկ իմա խնդրում եք ես, ների ինձ Անուշ։ Ները Անուշ, ես գնում եմ Սոնայիս մոտ, եթե դու ինձ չներես։ Ես քո պատճառով ամբողջ կյանքս տառապել եմ, տառապակից բացի ուրիշ ոչինչ չեմ տեսել։ Հիմա ուզում ես ներեմ, իմ ներեն արդեն ոչ մի արժեք չունի Սոկրատը։ Չէ Անուշ, ինձ համար ունի, եթե դու ինձ չներես։ Ոնց ներեմ, ոնց ներեմ, Աստված, ինչի ամենից ես կամ դժվար, ինչ ատալու իմ ներելը։ Բեկադավ ոչ մի բանա, այն ամենիչի դիմաց ինչ մենք կորցրել ենք։ Կարող ասել, որ քո աղջիկն է, նրան հայրական սերուկն կշանք տալ։ Այդ ամեն ինչը դու կանես, են արդեն խնդրում եմ ների ինձ Անուշ։ Ոնց ես ես ամեն ինչից հետո ապրելու, ոնց ես նայելու Արփիի աչքերի մեջ։ Անուշ, ես գիտեմ, որ ինձ քիչ եմ ունեցել, ես գնում եմ Սոնայիս մոտ, խնդրում եմ Անուշ ների ինձ։ Կարող կարող
ներս չեմ լեղում։ Հելակ թե խնդրում եմ։ Ավելի լավ կպայս աղջուկս։ Միլերի, ես պիտի իմանամ դա։ Պապ, ես հիմա այդ մասին չեմ ուզում խոսել։ Անուշը կգա նոր կասեմ, լավ։ Մի րոպե, բայց Անուշը ինչ կապ ունի դրա հետ։ Պապ, ես չեմ ուզում, որ դու էլ մամային նման վարվես։ Ես գիտեմ, որ դու էլ կջղայնանաս իմ վրա։ Արփի բալես, ինչի ես այդ հանելուկներով խոսում։ Չես հասկանում, քո համար եմ անհանգստանում։ Պապ, ոչ մի հանելուկ էլ չկա։ Անուշը կգա կխոսենք։ Լավ, պապ։ Անուշ, ինչ ասաց Սոկրատը։ Չէ, ոչ մի բան։ Ուղղակի մի քիչ հուզվեցի։ Վիճակը շատ վատ է։ Մահամերձա։ Աստված իմ։ Նորից իմ պատճառով մարդ է մահանում։ Չէ, Արփի ջան, դու քեզ մի մեղադրի։ Սոկրատը բոլորիս կյանքն է փրկել, աղջիկս։ Ես գնամ Սոկրատի մոտ։ Չէ, պապկեն, պետք չի։ Սոկրատը հիմա քնած է։ Ավելովա մեզ տուն տանես, բոլորս հոգնած ենք։ Արփին էլ է պետք հանգստանալ։ Լավ, եթե այդպես եք ուզում։ Հապա, էլ էստեղ չեմ ուզում մնալ։ Ինձ լավ եմ զգում։ Գնա կտում լավ։ Ես ձեզ ներկևում կսպասեմ։ Էմա, եթե ուզում ես, մենք քեզ էլ կարող ենք տուն տալ։ Չէ, չէ, Բաբկեն, դու գնացեք, ես մի քիչ էլ կմնամ։ Չեմ ուզում Սոկրատին մենակ թողնել։ Հասկանալի է, չեմ կարող պարտադրել, բայց ուզում եմ իմ աղջկաս կողմից քեզ շնորհակալություն հայտնել ամեն ինչի համար։ Շնորհակալ եմ իմ ատատիկ, շնորհակալ եմ, որ կյանքդ վտանգեցիր ինձ փրկելու համար։ Դու չպետք է ինձ շնորհակալություն հայտնես, Արփի ջան։ Այն անվանեց, երբ ես քեզ տեսա, դու մտար հոգուս մեջ, ու իմ թոռնիկի տեղը զբաղացրիր։ Իսկ բոլոր տատիկները իրենց թոռնիկների համար կյանքը կտանչեն։ Վերջ, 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 ոչ մի հուզմունք, հիմա գնում եք տուն, հոգնած ենք բոլորը զեսոր շատ ծանար որեր բոլորիս համար, ու կարծես թե Անուշնար իրան լավ չեր զգում։ Անուշի հետ ամիչ նորմալ կլինի, հեմա եթե հանկարծ ինչ-որ բան կարիք ունենաս, անպայման զանգ, ցանկացած ժամի, ժամի չնայես։ Տեսնես, ինչ ասեց Սոկրատը Անուշին։ Շեֆ ջան, չծնվածս երեխո արևով եմ երթվում, այդ Լիլին սատկելու է, իմ ձեռներով եմ սատկացնելու։ Ստարի, ստարի։ Ուր տանեմ։ Դուրս եմ ստարից ինձ։
մի տեղից բռնվի, բան եմ ասում։ Ինչ է եղել։ Էրիկ, Արփին տուն է գալիս։ Կտո փողը տեկավ տեղ հասավ։ Էլ ինչ ունենք իրար այդ գիսելու, ոչ ենք կարող գիսել։ Այ, թունը